Նախ համաձայնագիր ստորագրված է եւ ռումբակարնիության հետ եւ աշտանակ ստորագրվի վերջնական համաձայնագիրը համագործակցության, նա չի կրում այն հին անունը, ինչպես որ մի քանի տարի առաջ 13 թվականին նախատեսում էր, խորը համապարփակ ազատ առևտրի համաձայնագիր, բայց այն կկոչվի նոր առևտրային համաձայնագիր, որի շրջանակում սկզբունքորեն Հայաստանը, ես կարող եմ ասել, գուցե շատ չնչին տարբերությամբ համարյա նույն ծրագրերի աջակցությունները կամ կապերը կարող է զարգացնել։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը բազմաթիվ տարբեր ծրագրերի շրջանակում արդեն ունի ակտիվ համագործակցություն Եվրոմիության երկրների հետ։ Ինչ վերաբերում է ԵԱՏՄ-ին, ապա ԵԱՏՄ-ի հետ խնդիրները ոչ թե այդքան կանոնակարգերով են պարունակված, այլ որքան որ պարզապես դեռևս արտահանելու եւ ներմուծելու կապերն են թույլ։ Եվ ինչպես միշտ ասել եմ, եւ հիմա էլ պնդում եմ նույնը, որ մեր առևտրային հարաբերությունները առանձնապես չեն զարգացել այս ԵԱՏՄ-ին հարելուց հետո, թե Ղազախստանի հետ, Բելարուսի հետ թվեր մեր գործընկերները բերեցին, որ աճել են, բայց իրականում, եթե մենք նույնիսկ այդ աճի ցուցանիշով ենք նայում, գումարային առումը դրանք դեռևս շատ փոքր են մնում։ Ղազախստանի հետ կա նաև տրանսպորտային լոգիստիկայի խնդիրներ, իսկ ԵԱՏՄ-ն ընդհանրապես ինքը խնդիր ունի այն մասով, որ որոշ կանոնակարգեր դեռ պետք է մշակվեն, որոնք թույլ տան ավելի ընդարձակ աշխատել։